սիրելի Ամերիկա բնակ հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամներ Արա Պապյանն ու Ժիրայր Սեֆիլյանը սույն թվականի ապրիլի 16-ին կիրակի օրը Նյու Ջերսիում Սուրբ Ստեփանոս առաքելական եկեղեցում Հայաստանի ազատագրման և ինքնիշխանության ուղին թեմայով հանդիպում քննարկում կանցկացնեն։ Ընդունելությունը հյուրասիրությամբ կմեկնարկի ժամը 4-ից մինչև 4:45-ը, որին մինչև ժամը 8-ը կհաջորդի ծրագրի ներկայացումն ու հարցու-պատասխանը։ Այսպիսով այս բարդ և վճռորոշ ժամանակահատվածում դուք հնարավորություն ունեք անձամբ շփվելու և ձեզ հուզող հարցերն ու մտահոգությունները ուղղելու ազգային շարժման առաջնորդներին և լսել այն լուծումները, որոնք ազգային ժողովրդավարական Բևեռը առաջարկում է մեր հայրենիքի կործանարար ընթացքը կանգնեցնելու համար։ Ազգային ժողովրդավարական Բևեռը շնորհակալությամբ կընդունի ձեր նվիրատվությունները։ Հարկերը նվազեցնելու համար նվիրատվությունները կատարեք Armenian Renaissance Inc.-ին, որը հանդիսանում է 501C3 շահույթ չհետապնդող կազմակերպություն։ Տեղերը սահմանափակ են, խնդրում ենք ամրագրում կատարել նախապես, զանգահարելով 917-416-7777 հեռախոսահամարին կամ գրելով sefilianvisit@gmail.com էլեկտրոնային հասցեին։